ինչու է այս պահին տարանցումը կարևոր, որովհետև տեսեք, պրակտիկ դարձյալ գործընթաց կա Թրամփի ուղու իրականացման դետալների քննարկման ուղղությամբ Միացյալ Նահանգների եւ այդ բանակցություններն ընթանում են Միացյալ Նահանգների եւ Հայաստանի միջև մի կողմից, կարծում եմ նաև, որ Միացյալ Նահանգների եւ Ադրբեջանի միջև մեկ այլ կողմից։ Այսինքն, այստեղ էլ կա Ադրբեջանի կողմից հստակ նպատակ պրոցեսի վրա դրականորեն ազդելու, նաև Միացյալ Նահանգների դիրքորոշումների վրա էլի դրական ազդելու։ Եւ ընդհանրապես Ադրբեջանի իշխանություններն այս պահին որդեգրել են մի վարքագիծ, որ ամենուրեք, որտեղ Միացյալ Նահանգները ունի հետաքրքրություններ, ունի ներգրավվածություն, իրենք պետք է աջակցեն այդ պրոցեսին։ Դրա վառ օրինակն է, օրինակ, Սիրիայում Ադրբեջանի ակտիվացումը, գազի մատակարարման, այնտեղ հումանիտար տարբեր քայլերի, շինարարական աշխատանքների ներգրավվածության առումով, Գազայում ադրբեջանական ներգրավվածության առումով, այսինքն Ադրբեջանը առաջարկել է զորքեր տեղակայել, որոնք հրադադարը կվերահսկեն։ Վառ օրինակ է Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացով պայմանավորված, այսինքն այս պրոցեսն ունենք, բայց եւ այնպես կրկնում եմ, մենք ներկայում պրոցեսի ականատես ենք։ Այսինքն սա գործնական փուլ դեռ չի մտել։ Գործնական փուլ ես կարծում եմ, որ մի քանի 100 տոննա գուցե իհարկե հացահատիկի փոխադրում տեղի կունենա, դա միանշանակ չի կարելի բացառել։